Բարև ձեզ, ես ջութակահար Նիկոլայ Մադոյանն եմ եւ այսօր լինելու իմ հաջողության նոտան։ Բարև ձեզ, շնորհակալ եմ պարոն Մադոյան հրավերն ընդունելու համար, ինձ համար մեծ պատիվ է ձեզ հյուրընկալել հանրային ռադիոյի ստուդիայում։ Ես վստահ եմ, որ հետաքրքիր հաջողության նոտաներ ենք այսօր բացահայտելու եւ ինչու ոչ մտովի գեղեցիկ ճամփորդություն կիրականացնենք երաժշտության մոգական աշխարհ։ Սիրով, շատ շատ ուրախ եմ։ Հետաքրքիր է ինձ ջութակահար, ինձ համար միշտ ջութակահարներն առանձնացել են երաժիշտների միջից, որովհետև ջութակահարին համար անհրաժեշտ է նաև, այսպես ասած, բացարձակ լսողություն, առանց դրա կարծես թե հնարավոր չէ։ Դե չեմ խոսում յուրաքանչյուր գործիք տաժանակիր, այսպես երկար ժամերի պարապմունքների արդյունքի հաջողության հասնելու համար, բայց ջութակը մի տեսակ ուրիշ է, ճիշտ եմ թե ոչ։ Այո, ես էլ եմ գտնում դե արդեն ապացուցված է, որ ջութակը երևի գետ ամենադժվարագույն գործիքն է։ Ահա։ Եվ տարօրինակ է, երբ որ ես սկսել էի այցելել աշտական դպրոց, ինձ խորհուրդ տվեցին անցնել ջութակին, որովհետև հիմքը ժանում է պարունակում, որ իմ լսողությունը բավարար չէ։ Դա շատ արդեն, իսկ իմ ծնողներս ուզում են, որ ես սկսեմ պարապել, ես գնամ դաշնամուրի դասարանը։ Այսինքն ստացում էր ծնողներն են ձեզ տարել երաժշտական դպրոց, ճիշտ եմ հասկանում։ Էլի ծնողների մատը խառն է։ Բայց դա շատ արդյունք է, որովհետև ջութակի առաջարկեցին, որ ես մեկ տարվա ընթացքում փորձեմ գնալ ջութակի ուղությամբ եւ հետո հետ գամ դաշնամուրի։ Բայց դուք այդպես էլ հետ չեկաք։ Ես բարի բախտաբար դա իմ ես աստծո կամքով ես շարունակեցի իմ ուղությունը եւ դա ճիշտ ընտրություն էր իհարկե։ Ինձ շատ հետաքրքիր է մի բան։ Այ ջութակը սկզբում փաստորեն ձեզ համար անծանոթ գործիք էր որոշակի առումով, բայց մենք ունենք բազմաթիվ ձայնագրություններ, տանը ձայնագրություններ, իմ հայրս ուներ շատ սիրուն ձայն եւ օպերայի սիրահար էր, իմ պապս եւս նույնպես մեծ մելոման էր եւ ուներ հոշոր հավաքածու տարբեր օպերայի ոճերի ձայնագրություններ եւ գրեթե մեծամասնությունը գիտեր անգիր, իսկ արիաներից, տարբեր իտալական օպերաների, սկսած Լյանկովալոյից, Պուչինից, Դոնիցետիից, եւ դա մեզ մոտ ընդունված էր եւ միշտ հնչում էր երաժշտությունը, եւ ես մանկուց արդեն ականջս սովորել էր։ Հետաքրքիր է, օրինակ, տեսեք, դուք նշեցիք, որ տանը այնպես է ստացվել, որ ստացվում է այսպես երաժիշտների ընտանիք չի, բայց երաժշտասերների ընտանիք է, ճիշտ եմ հասկանում։ Այսինքն մասնագետները միշտ ասում են, որ հատկապես երբ կինը հղի է, պետք է լսի դասական երաժշտություն, եւ փոքրուց արդեն երեխային պիտի դուցան կողմից է ապացուցված է, որ դա եւ երեխային էլ պիտի սովորեցնեն դասականին, որպեսզի հետո կարողանա զատել որակյալ նանորակից երաժշտական ասպարեզում։ Այս դեպքում առանց ավելորդության ստացվում է այնպես, որ դուք մեծացել եք դասական երաժշտության հնչյունների ներքո։ Այո, եւ սովետական միության դաշնակցությամբ նաեւ շատ ընդունված բացել, ես կարծում եմ, որ երեխան անպայման այցելի երաժշտական դպրոց կամ որևէ արվեստով զբաղվի, նկարչության եւ այլն, գրական։ Եվ այդպես որոշվեց, որ դուք պիտի գնաք դաշնամուրի, բայց դաշնամուրը դարձավ ջութակ։ Այո, ես բարեբախտաբար, այդպես ասած, եւ իմ առաջի դասատուն եղել է Էմման Նուրազյանը, ես այցելեցի Ավետ Գաբրելյանի համար 12 երաժշտական դպրոց, եւ շատ դժվարությամբ էի հաղթահարում ջութակի տեխնիկական խնդիրները, եւ իմ դասատուն այնց շատ մտահոգված էր, եւ նույնիսկ առաջարկեցի իմ մայրուներ բացի ինձանից երկու փոքր երեխա, եւ շատ դժվար էր իր համար այցելել աշտական դպրոց եւ հետեւել իմ ուսման պրոցեսի ընթացքում, թե ոնց եմ զարգացման պրոցեսը, եւ դա ինքը առաջարկեց, եւ ասեց միգուցե ուրիշ ուղությամբ գնալ, ինքը բոլորը արդեն նվագում են, ինչ որ այնց կարողանում են, հա, տիրապետել, դուք դեռ ոչ, բայց ես նույնիսկ աղեղը չէի կարող, բայց կամ վիբրատոյի տեխնիկան չէի տիրապետում, եւ
Pastorin, բավականին դժվարությունների միջով եք անցել սկզբնական շրջանում։ Այո, այո, բայց իմ մայրս շատ ինձ զգացված է, երբ ասեց, եթե ինքը տարբավերջում չի լինի ձեր ամենալավագույն աշակերտը, ես կհամաձայնվեմ, բայց տենց էլ եղավ, ես տարբավերջում ես արդեն նվագում էի, ես դարձա ամենալավագույն, ամենաունակ աշակերտ, և արդեն նվագում է, ինձ առաջարկեցի նվագեի մեջ նվագախմբի հետ, դպրոցական նվագախմբի հետ, Բախի ջութակի կոնցերտ, էլ ամեն օր կոնցերտ, որպես լավագույն աշակերտ։ Ինձ հետաքրքիր է, սկզբնական շրջանում բավականին բարդ է եղել, ինչը ձեզ ոգևորեց, ոգեշնչեց, որ պիտի լինեք լավագույնը, այն որ գուցե այդ պահին չէր ստացվում ու դժվար էր։ Այո, ես միշտ փորձում եմ հաղթահարել ամեն մի դժվարությունը, և ես հիշում եմ, որ ես նույնիսկ պահանջում եմ գրադարանից, որ ինձ տրամադրեն Բրամսի կոնցերտի նոտաները, որը դուք գիտեք համարվում ամենադժվարագույն գործերից մեկ, և փորձում եմ ինքնուրույն հաղթահարել բոլոր դժվարությունները, տեխնիկական և աշխատական, ինքնուրույն, այո, տանը, և այս ձգտումը ես միշտ ունեի։ Հետաքրքիր է, այսինքն մանկուց դժվարություններից չեք վախեցել։ Ոչ, ոչ, ես անդադարակ եմ, ես փնտրում եմ դժվարությունները և հաղթահարում եմ։ Փնտրում եք և հաղթահարում եք, ինչ հետաքրքիր է, ստացվում է, որ փոքր տարիքից եք հասուն եղել այդ առումով, որովհետև դժվարությունները հաղթահարելը դա բերում է ավելի խոր իմաստություն և, ասես, դարձնում է մարդուն ավելի ուժեղ։ Անպայման։ Եվ փաստորեն ստացվեց այնպես, որ ձեր քրտնաջան աշխատանքի ինքնուրույնության, հա, այստեղ կարող ենք ասել, որ մի տեսակ նաև պատվի հարցեր, որ ասել է, չի ստացվում մոտը, հա։ Այո, ես ստացում եմ, այո, ես մեծ նշանակություն ունի իմ պարագայում, ես կարծում եմ դա… Ու ջղայնացակ ինքները ձեզ վրա… Նոր իմպուլսներ էր տալիս աշխական պրոցեսի ընթացքում միշտ ինձ… Հաճախ եք ձեզ ինքներդ ձեզ հանդիմանում։ Այո, հաճախ, և դա միշտ դրական հետևանքներ ունի իմ կարիերայի ընթացքում, ես նկատել եմ, որ հաղթահարելով անհաղթահարելի դժվարությունները դու անցնում ես նոր փուլ, այդպես ասած, և ավելի մոտ ես կատարելությանը։ Երբ եք ձեզ զգում լիարժեք ու ավելի մոտ կատարելության, համերգի ժամանակ, երբ նվագում եք, թե երբ ենթադրենք ինքները ձեզ հետ մենակ եք։ Ես հուսով եմ համերգի ժամանակ, որտեղ հյուրնակ մթնոլորտը համերգային էներգետիկան ուրիշ, ունկնդրի էներգետիկան, ոնց որ նոր իմպուլսներ է տալիս, ես երբ իմ էներգիան սնում է նաև լսողներին, ունկնդրիներին, ես կարծում եմ հյուրատուկ մթնոլորտ է ստեղծվում համերգի ժամանակ։ Երաժիշները բնույթով տարբեր են, մի տեսակ ավելի եթերային, չգիտեմ, այդպես եմ ես նկատել, և ձեր աշխարհն ինչպիսին է։ Դե մենք, ես… Հենց ձերը կոնկրետ։ Ես ամեն օր առնչվում եմ, շփվում եմ տիեզերական երաժշտության հետ, դա իհարկեն տարօրինակ է, այնպես մեծ ամասնությունի համար ես կարծում եմ, բայց իմ համար դա շատ կարևոր է, և ես կարծում եմ, որ ես նվագելով տարբեր ոճերի ստեղծագործությունները, տարբեր դարաշրջանների մեծագույն ստեղծագործությունները, դու քո ներքին աշխարհը հարստանում է, և դու, օրինակ, Բախի ստեղծագործությունը կամ Վիվալդի, դու նվագում ես այլ կերպով, երբ որ ուսումնասիրում ես Վիվալդի կոնցերտների ցանկը կամ Մոցարտի, և դա արդեն ուրիշ զգացմունքներ են առաջանում, ուրիշ աչքերով ես նայում այս ստեղծագործության պրոցեսի վրա։ Ստեղծագործությունը լիարժեք զգալու համար արդյոք անհրաժեշտ է հասկանալ այդ պահին կամ այդ ժամանակահատվածում ինչ հուզական ֆոն է ունեցել կոմպոզիտորը։ Ես կարծում եմ, ձայնը ամենաոբյեկտիվ արտահայտման միջոց է, և անհրաժեշտ է առավելությունը երաժշտության մեջ, որ դու կարիք չես, խոսքի անհրաժեշտությունը չկա, և դու կարող ես ձայնի միջոցով, վիբրացիայի միջոցով, ես կարծում եմ, դա ամենաազդեցիկ է
մարդու վրա եւ ամենա նոյտրալ, հա, այդպես ասած։ Ինձ հետաքրքիր է այ ջութակահար Նիկոլայ Մադոյանը եւ ուղակի Նիկոլայ Մադոյանը շատ են տարբեր իրարից։ Ոչ։ Ես միշտ սիրել եմ այդ տեխնիկական process-ները, զբաղվել եմ նաև տենիսով, մեծ տենիսով եմ զբաղվել մանկուց եւ այս աղօթքի կյանքում աիցելում եմ fitness եւ զբաղվում եմ տարբեր մարզաձևով, լողով եմ շատ զբաղվում։ Այսինքն մարզումը ձեզ համար եւս շատ կարեւոր է, զարգացնում է իմ երաշտական կյանքը եւ նոր էներգիա է տրամադրում աղօթքի կյանքում եւ բայց իհարկե որքան մարզասրահ աիցելիս ես պետք է զգուշ լինեմ տարբեր տրինաժողները, հա, չեն համապատասխանում իմ, կարող են ազդել իմ վիրտուոզային, իմ տեխնիկական ունակությունների վրա, եւ դա նույնպես կարեւոր է, որ դու մտածված օգտագործես գրագետ մոտեցումից պետք ցուցաբերել, որպեսզի չվնասեք, ճիշտ եմ հասկանում։ Դե ձեր, այսպես ասած, կարող ենք ասել հարստությունը ձեր ձեռքերն են, չէ՞։ Այո։ Հուսով։ Ասում են յուրաքանչյուր մասնագիտություն դաշնակահար, ջութակահար ձեռքերն են, օրինակ մերը ձայնն է, երբ խզված է լինում, ինչպես հիմա, արդեն մի տեսակ մի քիչ այն է, այն չէ, եւ ավելի խոցելի է դառնում հենց այդ հատվածը, օրինակ մեզ մոտ ձայնը, ձեզ մոտ ձեռքերը։ Ինչ եք անում, որ ձեռքերը, այսպես ասած, հատուկ խնամք կա ձեռքերի համար, որ չվնասվեն։ Դե, այտենց հատուկ չէ, բայց ենթագիտակցաբար մենք միշտ իհարկե ձգտում ենք այտենց ապահովել մեր ձեռքերը եւ զգուշ լինենք եւ այտենց հատուկ։ Իսկ հաճախ են ցավում։ Ոչ, ես այսինքն պրոֆեսիոնալ մոտենալուց։ Ես զբաղվում եմ ֆիթնեսով, ես զբաղվում, դա էլ է օգնում, կարծում եմ, դու եւ ես հատուկ համակարգ եմ հորինել Գինեսի գրքի հետ կապված, ես եւ նվագում ես երկարատև ժամանակահատվածում, դու փորձում ես թույլատրել քո մկանները, որպեսզի հնարավորություն ունենաս Այդտեղ է գաղտնիքը 33 ժամ անընդմեջ նվագելու։ Ես էլ ուզում եմ հասկանամ, 33 ժամ անընդմեջ նվագել ջութակ, ինչպես է դա հաջողվել։ Փաստորեն դիմել եք յուրատեսակ մի հնարքի, օրինակ յոգայի, այսպես ասած, հիմքում ընկած են քուրմերը, որոնք մտածում էին ինչ անեն, որպեսզի կարողանան երկար ժամանակ մեդիտացիա անել, մկանները իրենց չխանգարի, եւ որոշեցին մարզել իրենց մկանները։ Հիմա այս դեպքում դուք էլ սպորտով եք մարզում ձեր մկանները։ Այո, ես, բայց նաեւ այդ նոմինացիան մեծ պլատֆորմերի համար ես փորձում եմ հետազոտել իմ բոլոր գեղարվեստական ունակությունները եւ տեխնիկական նաեւ իմ մկանների աշխատանքը համերգային process-ի ընթացքում եւ աղօթքի համերգային եւ ձայնագրման process-ի ընթացքում ես ընդհանրապես չեմ մտածում տեխնիկական էլեմենտների մասին եւ ցես անջատում եմ, այո, Գինեսի շնորհիվ նաեւ, որ ես Երբ անցավ ձեր մտքով Գինեսի գաղափարը, որովհետև ջութակ, դասական երաժշտություն ու Գինես։ Բայց այդ նոմինացիան ուներ, ես նվագեցի մոտ 50-59 ստեղծագործություն տարբեր դարաշրջանի ոճերի եւ դասական ասպարեզում, դա դասական նոմինացիա էր։ Ինձ համար շատ մեծ հետաքրքրություն էր։ Հերթական մարտահրավերներ, որ ինքները ձեզ եք նետել։ Այո, հերթական։ Որքան հասկացա, առանց նոտաների եք նվագել անգիր։ Այո, նվագել եւ ամբողջ ցիկլը հերթականությունը պետք է պահպանվեր եւ ես նվագեցի ամբողջ ցիկլը մոտ 7 անգամից ավել։ Եվ հերթականությունը պետք է պահպանվեր եւ ամեն անգամ նույն ստեղծագործությունը նվագելիս պետք է նոր տարեր մասնել եւ նոր վիբրատոյի միջոցներ, աղեղի ճնշումը եւ դինամիկան պետք է տարբեր հնչեր, գեղարվեստական տարեր, այդպես ասած։ Դուք եք այդպես որոշել, այդպես էր։ Այո, պայմանների մեջ դա նշված էր եւ դրա համար դա մեծ, որպես արվեստագետ, ինձ համար դա մեծ հետաքրքրություն էր առաջացրել եւ նաեւ ես փորձում եմ հետազոտել, թե ոնց է հնչում նույն ստեղծագործությունը տարբեր ժամանակահատվածներում, հայտնի է, որ ասենք իրիկվա ժամերին
ուրիշ զոնաներ են ավելի ակտիվանում քո օրգանիզմի մեջ, կամ ասենք ցերեկային ժամերին կամ գիշերային, նույնպես մեծ գիտական հետաքրքրություն ուներ իմ համար։ Պաստորը, գիտական մեջբերումներ շատ եղավ այսօր մեր եթերում, ստացվում է, որ սպորտ երաժշտությունն առաջին է, հետո սպորտ, հետո գիտություն, հետաքրքրվում եք գիտությամբ։ Իմ հայրը զբաղվել է գիտությունով, ինքը զբաղվել է երաժշտական թերապիայով, նաև եւ իմ ձանագրությունները ես թողարկել եմ մոտ 30-ից ավել ձանասկավառակներ, եւ ինքը օգտագործում է իմ ձանագրությունը որպես բուժման միջոց, տարբեր հիվանդների, բուժառուների, այո, բուժառուների վրա, եւ դա ոնց է ավանդական է դարձել մեր ընտանիքում, եւ ես նաեւ այդ կողմը մեզ մոտ շատ զարգացած էր։ Ես խոստանում եմ այսօր անպայման փորձել երաժշտական թերապիա անցկացնել ձեր ստեղծագործության ձայնագրությունների ներքո եւ արդյունքը տեսնել։ Իսկ ձեզ օգնում են ձեր ձայնագրությունները, հասկացա, ուրիշներին օգնում են ձայնագրությունները, ձեզ օգնում են թե խանգարում են հակառակը։ Դե ես կարող եմ դից ազնիվ ասեմ, որ այդպես մեծ հետաքրքրություն, ես դժվարությամբ եմ լսում իմ ձայնագրությունները։ Չեք սիրում։ Այդպես ես կարծում եմ մեծամասնությունը երաժիշտների ցիծում այդպես չի սիրում, որ դեռ երաժիշտների ասում ես, մենք էլ չենք սիրում այսպես էլ։ Ես կարծում եմ, որ բայց վերջերս ավելի շատ եմ սկսել լսել իմ ձայնագրությունը, գուցե պատճառը նրանում է, բանու որ ես ավելի մոտ եմ կատարելությանը, երևի դրա համար ինձ ավելի հագիստ եմ լսում իմ ձայնագրությունները։ Այսինքն հասել եք ինչ որ հարթակի, հա, լեվելի, եւ բնականաբար դրանով չենք համանափակվելու, շարունակելու ենք ավելի բարձր հարթակներ գրանցել։ Համանափակ է կատարելությունը։ Ձեր հնարավորություններն անսահմանափակ են, ըստ ես։ Ես հույսով եմ, հա, դե։ Ձեր առավելությունը որն է։ Ես կարծում եմ չշեղվել եւ միշտ հաղթարել դժվար, չհուսահատվել եւ միշտ ունենալ քո նպատակը աչքերի առաջ եւ հասնել, հաղթարել դժվարությունները եւ չհանձնվել, այդպես ասած, հաղորդյա դժվարությունները։ Գլխավոր թերությունը որն է, որ ցես խանգարում է ձեր կյանքում։ Ինչ լավն է, երկար եք մտածել, շատ լավ։ Չէ, ման, երևի ժամանակ երբի ես մի քիչ անհանգիստ եմ կամ լարված եմ, մի քիչ երբի ջութակը նույնպես նովաստում է մեր այս դիրքը, հա, ինքը մի քիչ այսպես անբնական է երևի, բայց ձեր դեպքում ոչ, եթե ես փորձեմ անբնական կլինի։ Ես փորձում եմ միշտ ինչքան հնարավոր է բնականություն, հա, կիրառեմ իմ նվագի մեջ, բայց մեր դիրքը համարվում է գրեթե ամենադժվարագույնը, այսպես ասած, եւ պետք է մաքրությունը։ Թե ստեղծվիզնել է չէ լարվում միաժամանակ։ Այո, միշտ, բայց ես գտել եմ նոր շարժումներ, որոնք օգնում են լարի տարբեր մականների մասերը։ Իսկ կիսվում եք ձեր հմտություններով, ասենք ձեր գործընկերների հետ, որ նրանք էլ չտարապեն։ Այո, ես master class-ներ եմ արել տարբեր աշխարհի տարբեր երկրներում, եւ նաեւ ես ձայնագրել եմ խոշորագույն ցիկլեր համերգաշարներ, սկսած Բախի սոնատների եւ պարտիտաների մենանվագ ջութակի համար նվագել եմ մեկ համերգի ընթացքում, եւ միշտ Հայաստանի հետ երբեք չեմ կտրել իմ կապը, եւ ուսումներով Գերմանիայում և Ֆրանսիայում եւ տարբեր երկրներում մենք հրավիրված ենք եղել մեր հայտնի դասարանի հետ Լյուբեկ քաղաք, Գերմանիայում Զախար Բրունի դասարան, Վունդերկինդեր դասարանի հետ, Վադիմիր Եպինի, Մաքսիմ Վենգերի հետ, եւ շարունակել ենք մեր ուսումը հանդես գալով տարբեր հյուրախաղերին, ես նվագել եմ գրեթե բոլոր կարևորագույն դահլիճներում, մեծ հարթակներում, այո, հարթակներում, հիանալի դիրիժորների հետ, եւ մենահամերգներով եմ հանդես եկել, ես ունեմ իմ տրիոն Կոպենհագենում, որ իմ հատուկ ես եմ ստեղծել այդ տրիոն,
Եվ մենք նվագել ենք խոշորագույն համերգաշարներ, սկսած Բեթհովենի բոլոր տրիոները, մենք Տիվոլի դահլիճում Կոպենհագենում մենք իրականացրեցինք ձայնագրություն, ռադիո ձայնագրություն ուղիղ լայվ համերգից և որպես օրինակ, և բայց ես միշտ ձգտել եմ կարոզել մեր հայ կոմպոզիտորների ստեղծագործությունները աշխարհում, հայտնի երբ որ քեզ հրավիրում է որևէ նվագախում, իրանք ունեն արդեն գծված ծրագիր, բայց երբ որ հաջողվում է օրինակ նվագել Խաչատրյանի կոնցերտը, ես իմ կատարումը համարում եմ լավագույն, նույնիսկ կարծեմ էստոնական թերթում, էստոնական նվագախումբը նշել է, որ Խաչատրյան նվագելիս անպայման կհրավիրել են Նիկոլայ Մադրոյին, որովհետև հայը ուրիշ ձևով է ներկայացնում հայ արմատական գենետիկական ներկայացումը, տեսքացողությունները ավելի խորն են, ուրիշ են։ Ի դեպ, մենք ձեր հաջողություններին անպայման կանդրադառնանք դրսում, որովհետև կարծում եմ, որ յուրաքանչյուր հային դժվար է դրսում ճանապարհ հարթելը, այլ աշխարհում ես հայտնվում և մի քիչ ավելի դժվար է, բայց փորձը ցույց է տալիս, որ մեր տաղանդավորները կարողանում են այսպես հաջողություն գրանցել, և ինձ հետաքրքիր է, դուք ասացիք, որ փոքր ժամանակահատվածում ձեզ շատ գերեց ջութակը, թեպետ շատ դժվարություններով եք հաղթահարել, և այսպես ասած ընդհանուր հայտարարի չէիք գալիս ջութակի հետ, իրար չէիք սիրում սկզբից, մի տեսակ չէիք հարմարվում, բայց հետո բնականաբար դարձել է ձեր անբաժան ընկերը։ Գործիքները, մեքենաները, մարդիկ այնքան են կապվում դրանց հետ, որ ինչ-որ առումով նաև առարկայական չեն դրանք լինում, այսինքն կարող է այնպես է ստացվում, որ խոսում եք դրանց հետ, ջութակի հետ, կամ չգիտեմ, ես կարծում եմ ժամանակով ջութակը դառնում է իմ մարմնի շարունակությունը և անբաժանելի մասը, այդպես արտահայտման միջոց, ամենաօպտիմալ և ամենաազդեցիկ արտահայտման միջոցը իմ պարագայում։ Ջութակները, նաև գործիքները պարբերաբար փոխվում են բնականաբար, հեշտ է բաժանվում։ Դե ես նվագում եմ արդ մոտ տասնյակ տարիներ, դե դրաման եմ ասում, այո, նույն գործիքի վրա, նույն գործիքի վրա, ոչ, որտեվ դա հայտնի գործիք է, և չարժ է փոխել այդ գործիքը, որտեվ լավագույն գործիքներից մենք կարող ենք ասել, որ ձեր թալիսմանն է այն, այո, այդպես կարող ենք ասել, և աղոլականքում դու ստեղծում ես մի ինչ-որ ներքին կապ ջութակի հետ, և անբաժանելի մաս է դառնում, և դու ներքին ոչ ձգտում ունես շփվել այդ գործիքի հետ ամեն վարկյան, կարող ենք ասենք, շատ եմ ես իմ պարագայում, ես շատ եմ պարապում, և ինչը տարավ ձեզ այլ տարապեր, ես կարծում եմ, որ ջութակը և շատ ջութակը և աղեղը, մանավանդ աղեղը Վիոտին հայտնի ջութակար և կոմպոզիտոր ասում է, որ ջութակը դա աղեղն է, և ամեն տեց կարող է, դե առանց աղեղ չի նվագի, այո, բայց աղեղի դերը և նշանակությունն էր նշում, ամեն կարևոր արտահայտման միջոցներից է ջութակը, լավ բացահայտում էր, աղեղի տեխնիկան շատ հազվագյուտ է լինում, որ մեր ջութակարների պլեյադայի մեջ մի քանի մատներով կարող ես թվարկես այն ջութակարները, որոնք ունեին աղեղի տիրապետելու ունակությունը, դե կարծում եմ, որ դուք այդ հաթարությունների մեջ եք բնականաբար, ես երկար կենտրոնացված եմ ուսումնասիրում եմ տարբեր դպրոցներ, տարբեր ուղղություններ, և ստեղծել եմ իմ արտիկուլացիայի աղտարման միջով հյուրատուկ ձևը, այսինքն դուք ոչ միայն հրաշալի նվագում եք, այլև ստեղծում եք մեթոդներ, որոնք օգնում են այդ ամենը հրաշալի ներկայացնել, ճիշտ եմ հասկանում, այո, ես փորձում եմ նույնիսկ գերազանցել ինքներդ ձեզ, ինքներս ինձ, խայֆեցին օյստեղին, և իրանց տեխնիկական միջոցները նույնիսկ ճկունացնեմ կամ փալեցնեմ իմ
նվագման բկակադարման։ Բնույթով մաքսիմալիստ եք, ոնց հասկանում եմ, հա։ Այո, հույսով եմ, այո։ Հետաքրքիր է, մենք խոսեցինք նաև դրսում ճանապարհ հարթելու մասին։ Հեշտ է արդյոք դրսում հարթել ձեր ճանապարհը, ի վերջո մեծ լավագույն մեծ բեմերում եք ելույթ ունենում, ունենալու։ Եվ մեծ հաջողություններ ունեք, մեծ աղյուն հաջողություններ։ Ես դե իմ պարագայում մի քիչ ավելի հեշտ էր, ես կարծում եմ, որտեղ ես որպես վունդերկինդ մանկուց եմ հանդես եկել տարբեր ամենակարևորագույն դահլիճ ամենահայտնի դահլիճներում, և դա երևի ևս նպաստել է, որ ինքնաբերաբար է ստացվել, հա։ Այո, այո, և մենք Գերմանիայում, երբ ես մասնակցեցի Շլեզվիգ-Հոլշտայն անունը կրող փառատոնին, որտեղ ես նվագեցի Չայկովսկու կոնցերտը Վալերի Գերգիևի հետ և մի շարք մենահամերգներ, ունկնդիրը Գերմանիայում մի այլ աստիճանի հիացած էր և առաջարկեցին մեզ մնալ և շարունակել մեր ուսումը Գերմանիայում։ Այսքան ուսումն է ձեզ տարել ընտեղ։ Այո, ես կարծում եմ դա ևս նպաստեց ավելի հանդարտ էր և ավելի իմ ճանապարհը ավելի սենց հարթ գնաց կարելի ասել։ Դրսում ապրել, հարմարվել, այլ կենցաղի հարմարվել, հեշտեք հարմարվել։ Այո, ես և շատ եվրոպական մշակույթը շատ մեծ դեր, աղօթյա կյանքում ես շատ շնորհակալ եմ, որ ես հնարավորություն ունեցա շփվել եվրոպական ավանդական մշակույթի հետ, և դա ևս մի մեծ մինուս էր, ես կարծում եմ, սովետական տարիներին, որ մենք չունեինք հնարավորություն շփվել եվրոպական երկրների հետ, և մի քիչ սահմանափակ էինք, և ես լիովին ուրիշ կերպով վերանայեցի իմ ինտերպրետացիաները, իմ Մոցարտի, օրինակ դասականների, Հայդնի, Բախի, Վիվալդի, և նոր տարեր գտա իմ նվագի։ Բայց ձեր երկացանքը իրականում այնքան բարդ է, որ ոչ բոլոր երաժիշտները կհանդգնեն ընտրել նման երկացանք։ Ինչով է պայմանավորված, որ այդ բարդություններն եք ընտրել։ Դե ես կարծում եմ, որ երբ որ դու ընտրում ես բարդ ծրագրերը, ավելի հեշտ գործերը ավելի հեշտությամբ են ստացվում, դու դնում ես մի նոր պլանկա, հա, քո համար, և հաղթահարում ես, և ես կարծում եմ Յան Պոլսկին էր ասում, հայտնի պրոֆեսոր, որ եթե ինչ-որ տեխնիկական դժվարություն չես կարող հաղթահարել, դու ավելի ճիշտ կլինի, դու փորձես ուսումնասիրել կամ հաղթահարել ավելի բարդ վիրտուոզային ստեղծագործություն, հա, որպեսզի քո վիրտուոզային ունակությունները ավելի հեշտ թվան, ավելի թեթև գործի մեջ։ Դուք ասացիք, քանի որ ես վունդերկինդ երեխա եմ, այնքան հեշտ ասացիք այդ բառը, վունդերկինդ երեխան, իհարկե դա հիանալի է, չենք քննարկում, բայց որպես երեխա, մանկությունից չի կորել ինչ-որ հատված, որ անդադար ասել են, ինքը վունկեր։ Այո, դու շատ բաներից պետք է զրկվես, եթե ուզում ես իսկական մեծ հաջողությունների։ Պատրաստ էիք, երեխա եք ի վերջո եղել զրկվել այդ։ Ես պատրաստ չէ, բայց ես կարծում եմ, ես շատ էի սիրում պարապել ինքնուրույն, ինձ ոչ ոք չէր ստիպում։ Ինքնաբերաբար էր դա, հա։ Ինքնաբերաբար, այո, ինքնաբերաբար էր, և իմ պարագայում դա չէր խանգարում։ Իսկ հասցնում էիք ընկերների հետ շփվել, խաղալ, թե։ Այո, մենք ունեինք հյուրատուկ դասարան, նաև մենք երաժշտության մեջ էինք, ապա երաժշտական աշխարհի, տիեզերական աշխարհի մեջ էինք միշտ ապրում, հա, այտենց վիրտուալ աշխարհի, այսպես ասած, և մեր շփումը մի քիչ ուրիշ ձևով էր անցնում։ Նույն աշխարհից էիք, իրար հասկանում էիք, հա, այդպես է ստացվում։ Մեկը մյուսին լաղացնում էինք։ Որքան թեթև է ջութակը ձեր ձեռքում,
որքան էին նոտաները այդ հնչյունները դառնում, չգիտեմ, փափուկ ու վերբարձրանում։ Դա բնականաբար պրոֆեսիոնալիզմի ու կատարողականության շնորհիվ է։ Եվ նաև խոշոր համերգաշարներ, ցիկլեր, որոնք ես ընդգրկել եմ համերգային ծրագրերի մեջ։ Ես նվագել եմ առաջի անգամ աշխարհում պրեմիերայի բոլոր Պագանինի բոլոր 6 կոնցերտները Կարեն Դուրգարյանի ղեկավարությամբ, դա նորույթ էր աշխարհում աշխարհի պրեմիերայի, եւ նույնիսկ մտադիր են գիտեսի գրքում նոր գրանցում, բայց իմ համար կարևոր էր, երբ որ դու նվագում ես մեկ հեղինակի ստեղծագործությունը, ավելի ծրագիրը դառնում ավելի սենց հետազոտական, դու կարող ես սենց հետևել, թե ոնց է զարգացել, այսինքն կոմպոզիտորի հմտությունները ոնց են փոխվել, հա, տեղի ունեցել նոր կոնցերտների։ Եթե կոմպոզիտորի ժամանակագրությամբ ենք տեղավորում այդ ստեղծագործությունները, արդյոք կարելի է հասկանալ ստեղծագործությունների միջոցով կոմպոզիտորի հուզականությունը, աշխարհը, անկալումը, տրամադրությունը։ Այո, ես կարծում եմ, հա, նաև նույնպես ինքը ավելի մանրամասնորեն եւ ավելի դետալորեն է, հա, այդպես մոտեցումը փոխվում է, եւ նաեւ ունկնդրի համար, եւ իմ համար էլ ես նաեւ ընդգրկել եմ իմ անձնական կադենցիաները, իմ կողմից գրված Պագանինի կոնցերտների, որոշ կոնցերտների նվագել եմ համար, այո։ Հետաքրքիր է, չեք վախեցել ձեր ստեղծագործությունը ներկայացնելուց։ Դե մի տեսակ, մի քանի հատա ես նվագել եմ իհարկե ամեն դժվարագույն կադենցի, սորեի կադենցան եւ հայտնի կադենցան առաջի կոնցերտում, համար մեկ կոնցերտում, բայց նաեւ ընդգրկել եմ իմ կադենցաները, որոնք լրացնում էին ամբողջ համերգը, եւ չի խանգոր, հույսով եմ համապատասխան արժեք ունեին Պագանինիի կոնցերտների ընթացքում։ Ինձ նաև հետաքրքրում է, որ կոմպոզիտորն է, որ տակնու վրա է անում ամեն անգամ ձեր հոգեվիճակը։ Ես շատ եմ նվագել, վերջերս ես իմ համար բացահայտել եմ մի նոր աշխարհ, Վիվալդիի ստեղծագործությունները, որոնք հայտնի է, որ մոռացված են եղել, գեթե 100 տարուց ավել չեն նվագել այդ ստեղծագործությունները, եւ վերջերս կարծեմ 50-ական թվականներին նորից մանուսկրիպտները գտան եւ բացահայտեցին աշխարհի դեմ նոր ստեղծագործությունը, եւ Վիվալդին գրել է մոտ 2200-ից ավել ջութակի կոնցերտներ, չմոռանաք, եւ ես վերջերս շատ եմ խորացել աշխարհի մեջ Վիվալդի ստեղծագործությունները, ինքը գրել է բազմաթիվ օպերաներ, եւ մենք վերջերս զրուցել ենք, ելույթ ենք ունեցել ժողովրդական արտիստ Ռոբերտ Մելքեյանի հետ, ինքը հանդես եկել որպես դիրիժոր, ես նվագեցի փակ համերգ, տեղի ունեցել, մենք նվագեցինք եւ Բաղդասարյանի Նոկտյուրնը, դա կարծում եմ առաջի անգամ է հնչել նվագախմբի հետ, մենք նվագեցին մի շարք Չայկովսկու ստեղծագործություններ, Կոմիտասի ստեղծագործություններ, եւ մտադիր ենք կազմել մարտին ներկայացնել նոր ծրագիր, բաղկացած միայն Վիվալդի ստեղծագործությունից, ինքը ուզում էր ընդգրկել երգչախմբային գործեր համերգի ընթացքում, մենք հայտնի է, որ Վիվալդին գրել է բազմաթիվ օպերաներ եւ ուներ հիանալի երգչուհիներ, երգչիչներ, որոնք ի վիճակի էին ունակեն կատարել այդ դժվարագույն բարդագույն պաղծանները, եւ մենք ստեղծեցինք մի հիանալի, կարծում եմ, ծրագիր, բաղկացած մենակ Վիվալդի ստեղծագործություններից։ Ես հույսով եմ, մենք նաև խոսացել եմ Հասմիկ Պապյանի հետ, որ ինքներ կմասնակցի այդ համերգին, եւ մանավանդ ես ընդգրկել եմ Վիվալդի դուետը ջութակի եւ ձայնի համար, Սոֆիայի համար, Գլորիայից եւ նվագախմբի համար։
Եվ դա կլինի եւս մեկ համար մեր ընդհանուր ծրագրային ցանկում։ Յուրաքանչյուր կոմպոզիտոր ունի իր ոճը։ Կարող ես ինչ որ ոճերով, եթե պրոֆեսիոնալ երաժիշտ ես, կարող ես տարբերել, հա, սա այս կոմպոզիտորի գործն է։ Արդյոք դժվար չի լինի համերգը, որ բաղկացած է մի կոմպոզիտորի ստեղծագործություններից, ոճային առանձնահատկությունների առումով նկատի ունեմ, ինչ եք անում, որ միավոչ չնչի։ Դա կապված է քո վարպետությունից, ես կասում, ինչքանով դու ունակ ես պահել լարվածությունը դալիճում եւ այդ էներգետիկայի փոխանակումը, եւ իհարկե պետք է ճիշտ ժանրեր ընտրես, ճիշտ մենք դրա համար ընտրեցինք նաեւ հոգեբոր գործեր, Կիրիեն եւ Կրեդոն, հա, լատիներեն, որը որոնք կկատարվեն երգչախմի Ռոբերտ Մելքայան երգչախմբի կատարմամբ, կլսենք այդ ստեղծագործությունը, եւ ես կարծում եմ Վիվալդի աշխարհը այդքան հարուստ է, որ ինքը ունի տարբեր ոճեր, տարբեր տեսակներ, արդեն պարունակում է իր անձի մեջ, եւ կարիք չկա ոնց են ասում միքս անել, հա, տարբեր ուրիշ ստեղծագործություններ, հարուստ է իր ներքին աշխարհը, եւ դա իհարկե բացահայտում է իմ համար, եւ բարեբախտաբար այդ մանուսկրիպտները հայտնվեցին, ինչ որ կարծում եմ վանականները, իրենք են գտել, հարո կաթոլիկ վանականները փոխանցեցին այդ ցանկը, այդ նմուշները մարդկությանը, եւ նաեւ ուզում էին նշել, որ մեծ գրեթե բոլոր ստեղծագործությունները, որոնք մենք ներկայացենք մարտի 18-ին համերգակայանա կամերային դալիճում, դա կլինի, կլինեն պրեմիերաներ, նորույթ է լինելու փաստորը։ Ամենահայտնի ստեղծագործությունը համարվում է իհարկե Վիվալդի Տարվա եղանակը, բնականաբար, բայց ինքը իրեն համարում էր նաև օպերային կոմպոզիտոր, եւ ունի բազմաթիվ օպերաներ, որոնք կատարվում են նաև որպես համարներ։ Կարող ենք ասել, որ Մարտին Կայանալի Քամերգը նաև ինչ որ առումով հանդիսատեսի համար Վիվալդիի բացահայտում է լինելու։ Ես հույսով եմ, այո, եւ ուզում եմ մի սերիա թողարկել, մի շարք Վիվալդի այդպես վերնագրով, որտեղ ես կփորձեմ ներկայացնել տարբեր կոնցերտներ, նաև ուշ ջութակի կոնցերտներ, որ ինքը գրել է արդեն, կարծեմ 50-ից անցել, եւ գրել էր այդ ստեղծագործությունը, ինքը ես կարծում եմ շատ հետաքրքիր կլինի, ավելի խորն է, հա, երևի, որովհետեւ 50 տարի ճանապարհ, բայց բոլոր ստեղծագործությունները ես կարծում եմ ունեն հյուրատու արժեքը, հանճարեղ ստեղծագործել են, հանճարեղ են միանշանակ, անհրաժեշտ է իրենց բացահայտումը, ես կարծում եմ։ Հետաքրքիր է, սիրում եք կյանքում փաստորեն բացահայտումներ անել եւ չդոփել տեղում։ Այո, ես միշտ այո, ես կարծում եմ, եւ շատ կարեւոր է, թե դու ոնց ես կազմում քո ծրագիրը, եւ միշտ պետք է մտածես զանգվածի հանդիսատեսի մասին, հա, զանգվածի, այո, ունկնդրի մասին, եւ թե ոնց է դա անցալվում պուլսացիան, համերգային պուլսացիան, ինչ ստեղծա, այսինքն հաշվարկներ եք անում, ճիշտ է, այո, ես կարծում եմ դա շատ կարեւոր է, որ դու պատկերացնես ընդհանուր պատկերը սկզբից, եւ մտածված ընտրես յուրաքանչյուր ստեղծագործությունը։ Գիտեք, հաղորդումից առաջ եւ հաղորդումից հետո ինձ համար Նիկոլայ Մադոյանը բոլորովին այլ է, որովհետեւ ես բոլորովին այլ կարծիք ունեի, հիմա հետաքրքիր է, որ ես հասկացա, որ դուք որքան էլ եթերային եք, որքան էլ մշակութային եք, որքան էլ երաժշտական եք, հա, ձեր աշխարհն ունեք, այդուհանդերձ հետաքրքիր է, որ ձեր կյանքում տեղ ունեն
մաթեմատիկական հաշվարկները, տեղ ունի սպորտը, որը եւս շատ կարեւոր է եւ կարողանում եք հետաքրքիր, այսպես ասած, զուգորդել, հա, այդ տարբեր իրար հետ կապ չունեցողները, կարծես։ Սպորտը կարծեմ նաեւ ջութակն է սպորտը, եթե տեսնենք այդ մանրակրկիտ շարժումները, հա, այդ ամեն ինչը կոորդինացիայի կարիքը ավելի բարդագույն, այսպես ասած, սպորտը զուտ տեխնիկական տեսանկյունից, բայց օրինակ, երբ որ ես զբաղվում էի տենիսով, ինձ պակասում էր հոգևոր սնունդը, այդպես ասած, ես չէի ստանում բավականությունը, և ես կարծում եմ մենակ երաշխության միջոցով ես կարծում եմ լիովի արտահայտեմ։ Վերջում ունենք մեկ րոպե, որ ստեղծագործությունը լսենք, այստեղ կան, որ կհասցնենք ստեղծագործություններ լսել, դուք առաջարկեք։ Ես եվ ուզում էի իմ համերգի կապակցությամբ օպերայի դալիճում մի քանի խոսք ասեի ամսի 6-ին, հա՞։ Այո, ասեմ, իմարտե։ Ասեք, ես մենք պատրաստել լիովի ծրագիր, որը բաղկացած է նորույթ է, մենք բաղկացած է լինելու միայն մանրանվագներից։ Այդ ավանդույթը սկսվում է Ֆրից Կրեսլերից, երբ որ ինքը սկսեց իր համերգային ծրագրում, հիմնական ծրագրում ընդգրկել մանրանվագներ, և բոլոր ջութակային մեջ ջութակային պլեյադան շարունակեց այդ ավանդույթը օպերայում Ալեքսանդր Սպենդերյանը ամսի 6-ին Փետրվարի Կարեն Դուրգարյանի հետ մենք կներկայացնենք, և այդ ստեղծագործությունը մանրանվագները իմ ես գնացի նույնիսկ մի քանի քայլ առաջ, ես իմ ծրագիրը սկսվում է արդեն մանրան բիսերից, հայտնի բիսերից համաշխարհային, և սկսում են դա մեծ հաճույք կտրամադրի։ Մի խոսքով հետաքրքիր և բազմաբովանդակ համերգներ են սպասում հանդիսատեսին, հա, և բոլորին հայտնի։ Շնորհակալ եմ ձեզ ձեր հաջողության նոտաները բացահայտելու համար, և նաև որպես մարդ հետաքրքիր բացահայտումներ արեցի ինձ համար։ Մնացեք հանրայինի հետ, փորձեք չկտրվել երաժշտության մոգական աշխարից։